Երևանի քաղաքի հավաքանու 2019 թվականի դեկտեմբերի 25-ի 186 այն որոշման մեջ փոփոխություններ կատարելու եւ գումար հատկացնելու մասին Երևան քաղաքի հավաքանու որոշման նախագծով առաջարկում է կատարել հետեւյալ փոփոխությունները։ Երևան քաղաքի 2020 թվականի բյուջեով Ամանորյա միջոցառումների իրականացման նպատակով նախատեսված 100 միլիոն դրամ գումարը վերաբաշխել Պարուստային ֆոնդի վարչական մաս, որի արդյունքում Արցախի Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտի թիրախավորման հետևանքով վնասված քաղաքացիական ենթակառուցվածքների եւ օբյեկտների վերականգնողական կապիտալ աշխատանքների իրականացման նպատակով Երևան քաղաքի 2020 թվականի բյուջեի Պարուստային ֆոնդի վարչական մասից հատկացնել 100 միլիոն դրամ բյուջետային ծախսերի տնտեսագիտական դասակարգման այլ կապիտալ դրամաշնոր համայնքների հոդվածով։ Ելնելով վերոգրյալից, առաջարկում եմ Երևան քաղաքի հավաքանու 2019 թվականի դեկտեմբերի 25-ի 186 այն որոշման մեջ կատարել համապատասխան փոփոխություններ։ Շնորհակալ եմ։